ծառայությունների և գովազդի վարչությանը սկողական 87 ձեռնարկել համապատասխան միջոցներ Մարիա քաղաքի բազմաբնակարան շենքերի վրա համապատասխան հասցեների առկայությունն ապահովելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ ձեզ, որ ընտրված փողոցի հասցեների անվանումները և համարները պատրաստ են, երրորդ ժամկետում կտեղադրվեն, հավանության արժանանալու դեպքում կսկսեն գնման գործընթացը։ Շատ լավ, պետք է խնդրեմ այս շաբաթ ներկայացնեք, և կարծում եմ արդեն պարոն Ղուկասյան, պարոն Գյուլզադյան, կարծում եմ արդեն ժամանակն է նաև սկսել գարնանային մաքրման աշխատանքները մասնավորապես Երևանի կենտրոնում տարատեսակ մշակութային հուշարձաններին հարակից, չգիտեմ, սրճարանների և նմանատիպ կառույցների, որոնք որ իրենց այդ հատվածներում պետք է նախատեսված չլինեին, պարոն Մարգարյան, պետք է խնդրեմ, որ կոնկրետ դեպքերով սկսեք արդեն իրավական հնարավոր լուծումները հետազոտել, կոնկրետ դեպքերի մասին առանձին քննարկում կունենանք, բայց արդեն նախնական մի քանի դեպքի մասին խոսել ենք, և կան սրճարաններ, որոնք որ բացարձակապես իրենց տեղում չեն, պետք է մաքրվեն, ինչպես նախորդ տարի հրապարակետ պատկերասրահի կամարի տակի այդ անհասկանալի վաճառքի կետն է մաքրվել, այդպես պետք է շարունակվեն մաքրվել բոլոր նմանատիպ կետերը, և միգուցե ավելի մեծ սրճարաններ, և այդ իրավական հիմքերն էլ պետք է գտնենք, պարոն Մարգարյան, որովհետև անվերջանալի այդ տարատեսակ իրավական կետերին հղումներ անելով պահպանել տայլանդակությունները, ես չեմ պատրաստվում հանդուրժել։ Ինչպես նաև անկեղծ ասած չեմ պատրաստվում հանդուրժել այն գլոբալ տրամաբանությունը, որ տարբեր դատական վճիռներով մետաղյա օրինակ ինքնակամ շինություններ են օրինականացվում, պարտադրում, որ օրինականացվեն այն հատվածներում, որտեղ որ ծառեր պետք է լինեն, կանաչ տարածքներում, անկախ նախկինից եկած պրակտիկայից, և ես կարծում եմ այդտեղ էլ իրավական առումով մենք ունենք աշխատանք անելու, որովհետև ես հաշտ չեմ նմանատիպ վճիռների հետ, և չեմ լինելու հաշտ, և դա խնդիր է լինելու, մինչև այն պահը, որ մենք իրավական լուծումները գտնենք, և իրականում քաղաքը այլանդակել, ես և կարծում եմ մենք բոլորս չպետք է թույլ տանք անկախ իրավական հնարավոր, այսպես ասած, թերացումներից, որ նախկինում եղել են, և միգուցե շատ պարզ տրամաբանություն կա այդ վճիռներում, բայց այնուամենայնիվ ըստ էության և ըստ բովանդակության ես դրա այդ համաձայն չեմ և չեմ լինելու։